Ողջույն, հայկական երկրորդ հեռուստալիք եթերում կրկին սիրված երկեր հաղորդաշարն է, և մեզ հետ ինչպես միշտ սիրված երկեր նվագախումն է Զորաբ Հովանիսյանի ղեկավարությամբ։ Հաղորդման սկզբում Կարեն Դուրգարյանի և սիրված երկեր նվագախումի կատարմամբ հնչեց Կոնսուելո Վելասկեսի հանրահայտ «Բեսամե Մուչո» երգի մեղեդին, և ես հիմա ուզում եմ մեծ սիրով ներկայացնել այսօրվա հաղորդման մեր հյուրին։ Իսկ մեր հյուրը այսօր 70-ականների Թբիլիսյան հանրահայտ Լուսաբաց նվագախմբի գեղարվեստական ղեկավար, երգիչ, երաժիշտ, երգահան, մի քանի սիրված երգերի հեղինակ Վալերի Հովսեփյանն է։ Նրա «Հավլաբար», «Դու ինձ համար», «Սիրելով քեզ», «Քամին մի քիչ դադարի» երգերը արդեն 40 տարուց ավելի հնչում են, ուրեմն տարբեր միջոցառումների ժամանակ սիրված են, և մենք միանշանակ կարող ենք ասել, որ դրանք դարձել են սիրված երգեր։ Այժմ եկեք վերադառնանք հեռավոր 70-ականներ, և լսենք մի քանի հատված Վալերի Հովսեփյանի և նրա ղեկավարած Լուսաբաց նվագախմբի հին ձայնագրություններից։ Վակալնը ինստրումենտալնի անսամբլ Լուսաբաց, Վալերի Հովսեփյանը։ Տեսնելը խոսելը բարվելը հանդյուր է, ուզում են տեսնելը խոսելը բարվելը հանդյուր է, ճատապատրից համար, հոգի սրով է ու համար, իմ սիրուն շուտարի, իմ կորած երազներ, Մոտոտ եկան բողոքելու այսող աչխանում, Հավուսիզս ամոքելու այսող աչխանում, Մոտոտ եկան բողոքելու այսող աչխանում, Վարխը կոպիտ ու բարխը կպիտ այսող աչխանում, Ոգը չունի մեջը ոչ սիր այսող աչխանում։ Ես ամոմ Թբիլիսի գորդ Հավլաբար, По годам не молод он, даже очень стар. Говорят, что он красив, как ночной порыв. Сюда гости приезжал сам месье Шари. Говорят, что он красив, как ночной порыв. Сюда гости приезжал сам месье Шари. Аллабар, Аллабар, здесь духами там базар. Аромат прекрасных страстных птиц. Аллабар, Аллабар, всюду песни, всюду бал. Пригласили их, как это дальше на этот карнавал. Դե իսկ այժմ ներկայացնեմ մերօրյա Վալերի Հովսեփյանին, և այսպես «Սեր իմ» երգում է հեղինակը Վալերի Հովսեփյանը։
ախինչ արի դունի անաստվա ուզեմ գրկեր ինչպես արա բայց ծածվում է տխուր հարա բայց լսվում է տխուր մի հարա արի ջանս մի մուջ ջանս կապուտաչյա անոր յարը վարդազարս aman ara ari ka tusireli avak gunes doveli yesu masu eskali ani shtatin nazeli ari ka tusireli avak gunes doveli Հարգելի Վալերիկ, ուրախ եմ, որ հայրենիքում ես, ուրախ եմ, որ մեր հյուրն ես, և ուրախ եմ նաև, որ կրկին հնչելու ենք երկերը, այն երկերը, որոնք մեր երիտասարդ տարիներն են հիշեցնում, մեր բոլորիս կողմից շատ սիրված երկեր են, և հենց սկզբից ուզում եմ խնդրել, որ մի քանի խոսքով պատմես քո մասին, քո արմատների մասին, քո անցած ուղու մասին, Վալերիկ ջան, խնդրեմ եղբայր։ Ես ծնվել եմ Թբիլիսի քաղաքում, ծնողներս, պապիկս, տատիկս փախած են Ղարսից, Ղարսից, այո, և բնակվել են Թբիլիսիում, մայրս, հայրս ծնվել են նույնպես Թբիլիսիում, 4 տարեկան հասակից սկսել եմ նկարչությունով զբաղվել,
սովորել եմ դպրոցում եւ 12 տարեկան դառնալով սկսել եմ զբաղվել երաժշտությունով։ Ինչո՞ր գործիք ես նվագել։ Գիտարա եմ նվագել եւ երգում եմ մի թեթեւ, ոնց որ ասած։ Դրանից հետո վերջացել եմ դպրոց, ծառայել եմ բանակում։ Բանակից հետո գնացել եմ սովորելու Լենինգրադ երաժշտության ջազվի դպրոց, 3 տարի այնտեղ սովորել եմ, վերադարձել եմ Թբիլիսի, այնտեղ ես հանդիպել եմ կլասիկ նվագող Վասո Խուցիշվիլիի հետ, իրեն մոտ ընդունել եմ իրեն դասերը, 2 տարի սովորել եմ Վասո Խուցիշվիլի մոտ։ Հետո ավարտելով Վասո Խուցիշվիլի մոտ սովորելը, ինձ հրավիրեցին ֆիլհարմոնիա Մարեխ Կոզյաշվիլին, ժողովրդական արտիստ, որպես գիտարահար, որպես գիտարահար, այո, 3 տարի նվագել եմ Մարեխ Կոզյաշվիլի մոտ։ Արգելի Վալերիկ, այսօր մեր նպատակը, առաջնային նպատակը իհարկե քո երգերը ներկայացնելն է, ասեմ, որ այսօր ներկայացնում ենք հիմնականում 5 երգերը, այն երգերը, որոնց ժողովրդին ծանոթ են, այսպես ստիրված երգեր են դարձել տարիների ընթացքում։ Ուրեմն նախապես ասեմ, որ դու ունես նաև նոր երգեր շատ, այսօր էլ ստեղծագործում, այդ մասին կխոսենք, բայց այդ նոր երգերը մենք կներկայացնենք մեկ այլ հաղորդման ընթացքում։ Այսօր հիմնականում նպատակ այն է, որ այն երգերը, որոնք որ ստեղծվել են տարիների ընթացքում, մեզանից շատերը գիտեն, լսել են, բայց չգիտեն ով է հեղինակը։ Հիմա ներկայացնենք մյուս երգը, երգը կոչվում է Անգութ տղա, երգի հեղինակը մեր արգարժան հյուրն է, Վալերի Հովսեփյանն է, իսկ երգը կատարի Լուսինե Մադոյանը։ Thank you.
Լսեցինք Լուսինե Մադոյանի կատարումը, այդ երգը տարիներ առաջ է ստեղծվել, այսօր էլ սիրված երգ է, միանշանակ։ Հիմա Վալերիկ ջան, ուզում եմ մի քիչ խոսենք այն մասին, թե երբ ստեղծվեց ձեր նվագախումբը, Լուսաբաց նվագախումբը, և ինչ նպատակով ստեղծվեց։ Լուսաբաց նվագախումբը ստեղծվեց 1974 թվականին։ Ես այնպես է սիրում երաժշտությունը, ստիպված այդ Աստուծո անտվածն է, գտա իմ հայրենակիցների մեջ հայ նվագողների և ստեղծեցի անսամբլ Լուսաբացը։ Ավելի շատ այսպես էստրադային ուղղվածություն ուներ ձեր նվագախումբը։ Էստրադային և ժողովրդական ստիպված, և այն, և այն։ Մենք ելույթ ենք ունենում կոնցերտներով, հայկական թատրոնում, Թբիլիսի, Կիրովականում, Սպիտակում, Լենինականում, Ռուսաստանում մենք ելույթ ունեցել, և այլ այլ տեղում։ Մենք կատարում ենք իմ գրած երգերը, ժողովրդական երգեր, ռուսական էլ ենք կատարում երգեր, վրացական, ժողովրդին ուրախացնելու համար։ Մի խոսքով լավ գործ եք անում արգելիս, բնականաբար, հիմա ներկայացնում ենք մյուս երգը, այս երգը նույնպես հին երգ է, քո ստեղծած երգերից է և ժամանակին շատ սիրված էր, հիմա էլ է սիրված, կատարել են տարբեր երգիչներ, քո ուրեմն կատարումից հետո իհարկե, այսօր այդ երգը կներկայացնի երգիչ Սերգոն, այն կոչվում է «Դու ինձ համար»։ Լսենք երգը և շարունակենք մեր ձեռքը։ Գարուն ես դու եկել ես ինձ, երգելով բույրանուշիկ սահիկներին։ Գարուն ես դու եկել ես ինձ, երգելով բույրանուշիկ սահիկներին։ Ինձ ասասի, որ սիրում ես, կեզ մոտ կալի սիրելիս, կեզ նորիս կասեմ, դու ինձ համար, կարնան ծաղիկ ես աննման, բույրը տանգին, այրում է կրակին աման, դու ինձ համար, կարնան անև ես աննման, բույրը տանգին, այրել է կրակին աման, մեսից հեմքով շպտում, սիրելիս ասա ինչ ես ու ինձ էր ասում։ Նայում եսից հեմքով շպտում, սիրելիս ասա ինչ ես ու ինձ էր ասում։ Ինձ ասասի, որ սիրում ես, կեզ մոտ կալի սիրելիս,
ինձ քեզ տոնից կասեմ դու ինձ համար կարնան արև ես աննման բույրը տանգին այրու մեկանակի նման դու ինձ համար կարնան արև ես աննման բույրը տանգին այրե մեկանակի նման Ինչ լսեցինք դու ինձ համար երգը, հիմա մենք զրույցը շարունակենք։ Հիմա ուզում եմ խնդրել, որ մի քանի խոսքով պատմես այն մասին, թե երբ սկսեցիր ստեղծագործել, եթե հիշում ես, որն էր առաջին երգը։ Մի խոսքով քո ստեղծագործական, ուրեմն, ուղու մասին։ Իմ առաջին երգն էր Հավլաբարի մասին, Հավլաբարի երգը։ Շատ ծիրված երգ։ Այո, ես չէի սպասում։ Այսօր անպայման այդ երգը կատարելու ենք, ասեմ մեր ժողովրդին։ Ես չէի սպասում, որ այդպես ժողովուրդը կսիրի այդ երգը։ Բայց ստացվեց հակառակը։ Եվ շատ շնորհակալ եմ բոլորից, որ ինձ գնահատում են և սիրում են իմ գրած երգերը։ Ես կաշխատեմ և այդ ես աշխատում եմ այդ բանի վրա, գրում եմ նոր երգեր և շատ երգեր ունեմ գրած, որ ավելի ուրախացնի մեր հայ ժողովրդին և մյուս ժողովրդներին։ Այդ տարիների ստեղծված երգերից է նաև այդ քո սիրուն ծովաչերը, սիրելով քեզ։ Ես այսօր քո ուրեմն թույլտվությամբ այդ երգը սիրով կատարեմ։ Որն դուք կատարեք։ Սիրով կատարեմ։
խոսել աչքերի, բուրուն քովլի քոհան վույրների, թող ես տանջվեմ իմ կյանք դույին, սիրելով էդ քո սիրուն սև աչքերը, գերելերից այրել սիրտես, տանջելով էդ քո սիրուն սև աչքերը, գերելերից այրել սիրտես, տանջելով էդ քո սիրուն սև աչքերը, գերելեն ինձ այրել սիրտես, տանջելով էդ քո սիրուն սև աչքերը, գերելեն ինձ այրել սիրտես, տանջելով Tangerovi, Tangerovi. Hazarin naro yotanasunu tvin yes grele mierke kami mikish datari. Bolor giten ay yerk inchpes anapats. Շատ երկիշներ են կատարել, շատ երկիշներ են կատարել, այո, հիմա կկատարի Խաչիկ Խաչատրյանը, սիրով լսում ենք, եւ այսպես Վալերի Հովսեփյան քամին մի քիչ դադարի երգում է Խաչիկ Խաչատրյանը.
Հարգելի Վալերիկ, դու այսօր բնակվում ես Երևանում, մեր մայրաքաղաքում, ստեղծում ես նոր երգեր, ուրախություն մեզ բոլորիս, բայց դրան անդրադառնանք քիչ ուշ, հիմա ուզում եմ մի քիչ խոսենք այն մասին, թե ինչու 96 թվականին դու ընտանիքիդ հետ միասին հեռացար քո ծննդավայրից, Թիֆլիսից, եւ եթե չեմ սխալվում, բնակություն հաստատեցիր Ռուսաստանում։ Այո, 96 թվականին ես ընտանիքիս հետ հեռացա Թբիլիսի, նրա համար, որ սկսվեց կռիվը այնտեղ Կամսախուրդիայի կողմից, եւ շատ վատ ժամանակ էր, ստիպված վերցրեցի իմ ընտանիքս եւ տեղափոխվեցինք Արմավիր քաղաքում։ Եւ 20 տարուց ավել երկրամասի Արմավիր քաղաքում, եւ 20 տարուց ավել գտնվում ենք այնտեղ։ Այդ ժամանակում երաժշտության հետ ես կապ չեմ ունեցել եւ զբաղվել եմ քանդակագործությունով, նկարչությունով, բայց հիմա նորից իմ մեջ առաջացել է այն սերը, ինչ որ կար առաջ, եւ ես նորից ետ եմ վերադառնում իմ սիրած երկերին։ Եվ մենք շատ ուրախ ենք դրա համար, Վալերիկ ջան։ Հիմա ես ուզում եմ խնդրել, որ դու եւս մի կատարում ներկայացնես էլի քո երկերից, որը կա ինչի հիմա։ Հիմա կներկայացնեմ էլի իմ հին երկերից մեկը, որի անունն է Բարի Գիշեր։ Մենք ես սիրով լսում ենք։ Եվ այսպես Բարի Գիշեր երգում է հեղինակը Վալերի Հովսեփյանը։ Հոսքդ վերջի ու հերացար իմսե ու փողեցի ինչպես փեղջի չի երացնում էլ քո մատքով ես քեզ շատ եմ սիրում իմսե հերանում ես հանգիս սրտով ու չես ասում բարի գիշեր Բարի գիշեր, լսում եմ քո խոսքդ վերջին, մի հեռանա իմսե, ու մի թող ինձ մենակ խեղճին, մեղք եմ այո, ես առանց քեզ, առանց այրող քո շուրթերին, կան անծաղի քնքշուհես, մի թող մենակ, մենակ
պարիգիշեր, պարիգիշեր, մեղ կատուքո միակ մեղքի, ալբարտադիկ հնգուշ ու հեր, կարոտ եմ քո սիրոտ եսքի, չի էլ անցնում էլ քո մատքո, ես կեզ շատ եմ սիրում իսեր, հերանում ես հանգի սրտով, ուշ ես ասում բարի գիշեր, բարի գիշեր, բարի գիշեր, միթե այդ էլ խոսկը դվերքի, չի էլ անցնում էլ քո մտքո, միայն կանքում սիրում եմ քեզ, բարի միթե այդ է խոսկը դվերքի, ու հերացար իմ սեր, ու թողեցիր ինձ պես հեղջին, բարի գիշեր, բարի գիշեր, միթե այդ է խոսկը դվերքի. Արգելի Վալերիկ, մեր հաղորդումը մոտենում է ավարտին, մեր հաղորդման ժամանակը անսահմանափակ չէ եւ ինչքան հնարավոր է մենք փորձեցինք քո երկրից ավելի շատ ներկայացնել։ Իհարկե, ինչպես ասացի հաղորդման սկզբում, մենք մանավանդ որ դու արդեն Երևանում ես բնակվում, մենք անպայման նորից կանդրադառնանք քո երկերին, քեզ անպայման նորից կհրավիրենք, ասեմ որ կան լավ երկեր, շատ ուրեմն գեղեցիկ երկեր ստեղծել, որոնք պետք է անպայման ներկայացվեն ժողովրդին։ Իսկ հիմա ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել քեզ մասնակցության համար, քո արած գործի համար, արգելես, իսկ այս գեղեցիկ ծաղկե փունջը ուզում եմ սիրով հանձնել քեզ մեր հաղորդաշարի աջակից, Աճարյան 30 հարցերում գտնվող Թերեզա ծաղկի սրահի կողմից, դու էլ կհանձնես կնոջդ։ Ընտրեմ եղբայր։ Շնորհակալություն, ընտրեմ։ Մեծապատիվ։ Մեծապատիվ շնորհակալություն ձեր ընդունելության համար, ողջուն բոլոր մեր հայ ազգին, մեր Հայաստանին, մեր հողջերին եւ շատ շնորհակալ եմ բոլորից, անչափ եւ անչափ։ Իսկ այս հաղորդումը ուզում եմ, որ միասին ավարտենք իմ սիրված երգով, որը բոլորը սիրում են, Հավլաբար երգով ձեր հետ միասին։ Մեծ սիրով Վալերիկ ջան, ես այդ երգը շատ տարիներ է մեծ սիրով կատարում եմ, ու ասեմ որ ժողովուրդը շատ սիրում է այդ երգը, այնպես որ մեծ սիրով իհարկե միասին ներկայացնենք այդ երգը, դրանով ավարտենք մեր հաղորդումը եւ նորից եմ ասում, միշտ նոր հանդիպում, նոր երգերով, արգելի Վալերի Հովսեփյան։ Մեծապատիվ շնորհակալություն։ Самом Тбилиси город Авлабар. Погода мне молод он, даже очень стар. Говорят, что он красив, как ночной Париж. Приезжай ты, гость, к нам, только не ленись. Говорят, что он красив, как ночной Париж. Приезжай ты, гость, к нам, только не ленись. Авлабар, Авлабар, здесь духами там базар. Вино, коньяк, рам, улыбали. Кушай, пей, не худей, поправляйся побыстрей. Имей много золота, деньги не жалей. Авлабар, Авлабар, здесь духами там базар. Вино, коньяк, рам, улыбали. Кушай, пей, не худей, поправляйся побыстрей. Имей много золота, деньги не жалей. Здесь Саянкнова свои песни пел, сундукиям комедии писал. Все это ты видел, все это ты слышал, старый, милый, добрый Авлабар. Все это ты видел, все это ты слышал, старый, милый, добрый Авлабар. Авлабар, Авлабар, здесь духами там базар, вино, коньяк, храмун и боли. Кушай, пей, не худей, поправляйся побыстрей, имей много золота, деньги не жалей. Авлабар, Авлабар.
комоли пали. Кушай ты и не худей, поправляйся побыстрей. Имей много золота, деньги не жалей. Поправляйся побыстрей, имей много золота,